Գիտնականները պնդում են, որ մարդկանց գեների խմբագրումը առայժմ հեռու է իրականությունից, քանի որ հետևանքները դեռևս անկանխատեսելի են։ These are some big unknowns. Հետևանքները հասկանալու եւ գնահատելու համար տարիներ կպահանջվեն, բացի այդ, էթիկական լուրջ հարցեր են ցակում, որոնց պատասխանները դեռևս չունենք։ Չինաստանում համանման գիտափորձերի ձախողումից հետո Օրեգոնի առողջության եւ գիտության համալսարանի գիտնականները այլ մոտեցում են կիրառել, փորձելով վերականգնել արատավոր գենը մարդկային սաղմում բեղմնավորման պահին։ Գիտնականները սրտի ժառանգական հիվանդություն առաջացնող արատավոր գենը կրող տղամարդու սերմնաբջիջներով բեղմնավորել են առողջ ձվաբջիջներ։ Միաժամանակ նրանք ձվաբջիջներ են ներմուծել հատուկ մոլեկուլ, որը գործում է որպես գենետիկական մկրատ ԴՆԹ-ից արատավոր գենը հեռացնելու համար։ Մոլեկուլային մկրատը ԴՆԹ-ի թելիկում գտնում եւ կտրում է մուտացիայի ենթարկված տեղամասը։ Գիտնականներին հաջողվել է շտկել արատավոր գենը 58 բեղմնավորված ձվաբջիջներից 42-ում։ Գիտափորձերը դատարացվել են 8 բջջանի սաղմի փուլում։ If you look at the eight cells. Սաղմերի ուսումնասիրությունը ցույց տվեց, որ բոլոր բջիջները զերծ էին արատավոր գենից։ Գիտափորձի արդյունքում պարզվել է, որ սաղմնային վաղ փուլերում գենային խմբագրում իրականացելու դեպքում բջիջները իրենք են վերանորոգում կտրված տեղամասերը եւ շարունակում են աճել առանց հիվանդացին գեների, սակայն դեռևս հայտնի չէ, թե արդյոք խմբագրված ԴՆԹ-ով սաղմից առողջ օրգանիզմ կզարգանա թե ոչ։ ԱՄՆ-ի ներկա օրենսդրությունը արգելում է մարդկանց վրա կլինիկական փորձեր անցկացնել, մինչդեռ այլ երկրներում ավելի մեղմ կանոններ են գործում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։